uğumlu. Çapma mıya vur aynı, vur merhakarakot yerkiri nakagaha, hıraparakav haytarume. Որ իրենց ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Նո, գիտեք, հաջողությունը երբեք կիլոգրամներով չի կարելի չափել։ Անհնար է չափել։ Հաջողությունը չափվում է քաղաքական հայտարարություններով։ Այդ թվում նաև ուրիշների կողմից։ Հաջողությունը չափվում է միջնորդների հայտարարություններով։ Երբ որ միջնորդները ասում են, որ անթույլատրելի էր Ադրբեջանի վարքագիծը, հիմա դուք կարող եք մտածել, թե ես ասում եմ անում ուրիշների վրա եւ այլն, բայց մի փոքր բոլորիս ներողություն եմ խնդրում, մի փոքր շեղվեմ եւ ասեմ, Լեռնային Ղարաբաղի խնդիրը կարող է լուծվել միայն միջազգային պարտադրանքի պարագայում, որևէ Ադրբեջանի ղեկավար երբեք չի համաձայնվելու կամովին Լեռնային Ղարաբաղի անկախությանը։ Սա է չափման միավորը։ Եվ անկեղծ եմ ասում, մենք երբեք որևէ հաղթանակ մետրով կամ կիլոմետրով չենք չափել։ Ես փորձեցի իմ ներածական խոսքում հիմնավորել սա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցին համեցեք։ Սանչարս Նյուզ լրատվական սանակ և արկյան, ներողություն եմ խնդրում, բայց հարցի սկզբում ստիպած եմ անդրադառնալ Անդրանիկ Քոչյանի հայտարարություններից մեկին, նա մասնավորապես նշել է, որ ապրիլյանի ժամանակ հիմնական բացթողումները եղել են պետական կառավարման մեջ, և բանակը տևական ժամանակ սպասել է գերագույն գլխավոր հրամանատարի կողմից իջացրած հրահանգին։ Խնդրում եմ ձեզ նշել, ինչու հրահանգը միանգամից չի իջեցվել, արդյոք նման խնդիր եղել է։ Ես նախ այդպիսի հայտարարության ծանոթ չեմ։ Եվ երկրորդ, մենք պայմանավորվեցինք, որ չենք անդրադառնալու հանձնաժողովի անդամների, այդ թվում նաև հանձնաժողովի նախագահի հայտարարություններին, որտեղ դրանք պահիտակարված հայտարարություններ են երևի, և եթե այդ ձևակերպումները տեղ գտնեն հանձնաժողովի զեկույցի մեջ, ապա մենք անպայման դրանք անդրադառնանք։ Անկախ Հանձնաժողովի նախագահի հնչեցրած մտքին, ասեմ ձեզ հետևյալը, որ ռազմական գործողությունները սկսվելու պահին ես գտնվում էի ինքնաթիռում, Միացյալ Նահանգներից վերադառնում էի Հայաստան, և ինձ ինքնաթիռում են զեկուցել ռազմական գործողությունների սկսվելու մասին, և այդ զեկույցի ընթացքում պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ինձ տեղեկացրել է, որ արդեն գործողության մեջ է դրված մեր պաշտպանական օպերացիայի պլանը։ Այսինքն, ինչ հրամանի մասին է խոսքը։ Առավելագույն ես պետք է հրամանտայի, որ գործողության մեջ դրեք այդ պլանը։ Այդ պլանը արդեն գործողության մեջ էր։ Եվ ի պատիվ պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի կարող եմ ասել, որ բոլոր ժամկետները ամբողջովին պահպանվել են։ Այսինքն, այդ միջոցառումների պլանը ընթացել է ճիշտ հունով, սկսած այն պահից, երբ որ գործողության մեջ են դրանք դրվել։ Եվ իհարկե, ռազմական գործողությունների սկիզբը ինչ-որ չափով նաև անակնկալ էր, և միգուցե ոչ ինչ-որ չափով, այո, անակնկալ էր, միշտ այդպես է լինում։ Ցանկացած վատ բանի սպասելիս, նույնիսկ այդ վատ բանը երբ վրա է հասնում, անակնկալ է լինում։ Իսկ զինված ուժերը կոնկրետ այդ պաշտպանությունն իրականացնելու ընթացքում բազմաթիվ խնդիրներ կան։ Մենք չենք կարող ամեն օր մեր բոլոր դիրքերում ունենալ բավարար քանակությամբ զինվորներ։ Չենք կարող, որովհետև պաշտպանության այդ հատվածները այնքան մեծ են, որ մենք չենք կարող ամեն օր, նորից եմ կրկնում, անհրաժեշտ քանակությամբ
Պաշտպանության համար եմ ասում, ոչ թե պահպանության։ Ունենալ զինվորներ։ Ի վերջո այդ զինվորները պետք է հանգստանան։ Ի վերջո այդ զինվորները պետք է մարտական պատրաստության զբաղվեն։ Եվ այլ հանգամանքներ էլ կան։ Բայց մեր բանակը այնքան կազմակերպված գտնվեց, որ շատ արագ լուրջ հակահարված հասցրեց ու շտամին ընկրկեց։ Ընկրկեց բարից բուն իմաստով։ Այնպես որ որևէ, այսպես ասած, ուղիղ հրաման պաշտպանվելու նույնիսկ ծիծաղել է, որ չի եղել, այնպես բան չէր կարող լինել։ Խնդրեմ երկրորդ հատված մոտեցրեք, ցանկություններ ունեցողները այստեղ շատ կան հարց տալու։ Շնորհակալություն։ Իզաբելա Հովանեսյան, Կենտրոն հեռուստաընկերություն։ Պարոն Սարգսյան, դուք նշեցիք, որ անգամ ձեր հորդորից հետո Յուրի Խաչատուրովը այդպես էլ չգնաց և չմասնակցեց ապրիլյան քնիչասան ժողովի նիստին։ Կցանկանայի իմանալ ձեր կարծիքով, արդյոք զեկույցը կարող է այս պարագայում ամբողջական լինել, և եթե թույլ տաք, անդրադառնանք այն վայրին, որտեղ հիմա գտնվում են, քանի որ Երևանից քննարկվում է ասուլիսի անցկացման վայրը։ Ինչու որոշեցիք մամուլի ասուլիսը անցկացնել հենց հարսնակարում։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ հանձնաժողովը ունի բոլոր հնարավորությունները ամբողջական զեկույց պատրաստելու, ինչու, որովհետև, ինչպես իմ ներածական խոսքում ասեցի, ապրիլյան ռազմական գործողություններից հետո Պաշտպանության նախարարությունը և գլխավոր շտաբը համատեղ փաստաթուղթ են պատրաստել, մի հաստափոր, որտեղ մանրամասնորեն նկարագրված են և գործողությունները, ինչպես մեր, այնպես է հակառակորդի կողմից։ Եվ այնտեղ կա ամեն ինչ, ուշադիր ընթերցելու պարագայում, այնտեղ ամեն ինչ կա, հատկապես, որ այդ փաստաթուղթը ստեղծվել է ոչ թե ուրիշներին ցույց տալու համար, այլ ներքին օգտագործման համար, իսկ դա նշանակում է, որ այնտեղ որևէ մեկին չեն խնայել, և թերությունները և քիչ չափով հաջողությունները ամբողջովին նկարագրված են։ Բացի դրանից, գոյություն ունի առանձին պաշտպանության բանակի վերլուծությունը։ Եվ այս ամբողջը բավարար էր նույնիսկ ոչ մեկին չհրավիրելու և անելու, բայց դա իմ գործը չի, դա անձնաժողովի գործն է։ Գիտեք, ես կարծում եմ, նոր բան ասած չեմ լինի, եթե այդ արե, որ մեր թիմը, երբ որ նախապատրաստում էր ասուլիսին, շատ մանրամասն քննարկել է նաև ասուլիսի անցկացման վայրի հարցը։